Ծեծ ու ջարդ Գորիսում, ըստ մեթեգեկությունների, քիչ առաջ դաժան ծեծի է ենթարկվել ԽՊ աջակիցը։ Այսօր տարբեր կայքերում հրապարակված Արուշ Արուշանյանի ընկերոջ Սուրիկ Գևորքյանի մասին տարածված հանցագործության վերաբերյալ հաղորդագրության պատճառով դաժան ծեծի է ենթարկվել Գորիս քաղաքի բնակիչը, ով Facebook սոցիալական կայքի միջոցով կիսվել է նշված հաղորդագրությամբ։ Սպառնացել են նաև տվյալ անձի կնոջը և ընտանիքի անդամներին ծեծի ենթարկված անձը նախկինում մեծ խնդիրներ է ունեցել նաև Արուշանյանի հետ և այս մասով կա հարուցված քրեական գործ, որտեղ ճանաչվել է տուժող։ Հիշեցնենք, որ այսօրվա համացանցում տարածված հաղորդագրությունը սա է։ Սույն թվականի օգոստոս ամսին Samus Trade Group ՍՊ ընկերությունը ՀՀ ոստիկանության ՍՄՎ Գորիսի բաժին հանցագործության վերաբերյալ հաղորդում է ներկայացրել այն մասին, որ Գորիս քաղաքի բնակիչ Սուրիկ Գևորքյանը հանդիսանալով նշված ընկերությունում որպես շուկայի զարգացման պատասխանատու մի շարք հաճախորդ հանդիսացող ընկերություններից ստացել է ապրանքների դիմաց վճարված գումարները, սակայն դրանք դրամարկղ չի մուտքագրել և օգտագործել է իր անձնական կարիքների համար, ինչի արդյունքում ընկերությանը պատճառվել է 6 միլիոն և ավելի ՀՀ դրամի վնաս։ Վերանշվածի վերաբերյալ հարուցվել է քրեական գործ, ինչի ընթացքում էլ վարույթն իրականացնող մարմնի կողմից դատարանի թույլ տվությամբ 07/10/2021 թվականին Սուրիկ Գևորքյանի առանձնատանը իրականացվել է խոզարկություն, ինչի արդյունքում էլ հայտնաբերվել է քաղաքացիների և կամ կազմակերպությունների կողմից 44-օրյա պատերազմյան գործողությունների մասնակիցներին ուղարկված մեծ պարունակությամբ պարենամթերք, դեղորայք, հագուստ, զինվորական հանդերձանք, պահածոներ, տեխնիկական պարագաներ և այլն։ Նախաքննական մարմինը նշված անձին ներգրավել է որպես մեղադրյալ։ Հետգրություն 10/10/2021 թվականին քննիչը միջնորդություն էր ներկայացրել դատարան մեղադրյալին կալանավորելու վերաբերյալ, սակայն դատարանը մերժել էր։ Նկարում Արուշ Արուշանյանի ընկեր Սուրիկ Գևորքյանն է, թե որքանով նա կապ ունի ծեծի հետ կպարզեն իրավապահները։ Ազատ Սիսյանցիներ Facebook-յան էջից։ Արցախի ազգային անվտանգության ծառայությունը հայտնում է, Արցախի հանրապետության ազգային անվտանգության ծառայողների կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների շրջանակներում ձեռք են բերվել օպերատիվ տվյալներ, առ այն, որ Արցախի հանրապետության տարածքային կառավարման և ենթակառույցների նախարարության և տտեսվարող սուբյեկտների միջև կնքված Արցախի հանրապետության դեմ 2020 թվականի սանձազերծված պատերազմի հետևանքով բռնի տեղահանված քաղաքացիներին հյուրատներում տեղավորելու տեսքով արտահայտված ծառայությունների մատուցման պայմանագրերի հիման վրա 2021 թվականի հունվար ամսից մինչև 2021 թվականի օգոստոս ամիսն ընկած ժամանակահատվածում պայմանագրերով նախատեսված իրավաբանական նշանակություն ունեցող փաստը հաստատող պաշտոնական փաստաթղթերում ներկայացվել են կեղծ տեղեկություններ հյուրատանում բնակվող անձանց մասին, ինչի հետևանքով պետությանը պատճառվել է խոշոր չափերի հասնող շուրջ 1.195.200 դրամ գումարի գույքային վնաս։ Դեպքի արդիվ Արցախի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության կողմից հարուցվել է քրեական գործ։ Արցախի Հանրապետության քրեական օրենսգրքի 184-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետով խարդախության եղանակով խոշոր չափերով հափշտակություն, 334-րդ հոդվածի առաջին մասով պաշտոնյական ամփոփություն և 345-րդ հոդվածի առաջին մասով պաշտոնյական փաստաթղթերի կեղծում և օգտագործում նախատեսված հանցանքների հատկանիշներով։ Ծանուցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Արցախի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։
Ռեգինա Պրազյանն իր Facebook-յան էջում գրում է. Առողջապահության նախարար հարգելի տիկին Ա. Ավանեսյան, էթիկայի կանոնակարգի անհրաժեշտության և գործառույթների մասին ինֆորմացիա տրամադրող բրոշուրներ տրամադրեք Էրեբունի ԲԿ-ի Քուշկյանին։ Վատագույն դեպքում պետության հաշվին վերապատրաստման կուրսերի ուղարկեք IT Prev հարուստ կենսագրություն ունեցող անձնավորությանը, կամ ձեռքից բռնած տարեք որևէ կազմակերպության կադրերի բաժին և խնդրեք թող գթասիրտ լինեն և սույն պարոնին ծանոթացնեն բոլոր օրենքների հետ, որոնց սահմաններում կարելի է աշխատակցին ազատել աշխատանքից։ Խնդրում եմ ծանոթացեք տվյալ բժշկական կենտրոնի ներքին կարգապահական կանոնակարգի հետ և պարզեք արդյոք պարոն Քուշկյանը կամ իր բարեկամները հանդիսացող ողջ վերնախավը իրավասու է հրել քաշքշել աշխատակցին, պացիենտների ներկայությամբ թևից քարշ տալով հանել վերելակից և վերելակից օգտվելու պատրվակով աշխատանքից ազատել։ Մեկ օրում աշխատանքից 3 բուժքույր է ազատվել, մեկը վերելակից օգտվելու պատճառով, մյուսը բարձր տոնով խոսելու, ի դեպ բարձր տոնով հաղորդակցվողին այսօր քրեական հեղինակությունների միջամտությամբ կրկին ընդունել են աշխատանքի։ Նման լկտրության կարող եք հանդիպել հոր դուքյան դարձած ցանկացած բժշկական հաստատությունում, որի տնօրենը պաշտոնավորում է մի ամբողջ կյանք։ Հատկապես քույրերի հետ ոչ մարդկային վերաբերմունք են ցուցաբերում տնօրեն Հարություն Մաքսիմի Քուշկյանը, իր փեսան հանդիսացող փոխտնօրեն Միքայել Վլադիմիրի Մանուկյանը և ավագ քույր Զոյա Եղյայևնան։ Ես չգիտեմ, թե ինչու է աշխատակցին արգելվում, վերելակից օգտվել և 500 բարձրանալ ոտքով և միգուցե դուք տեղյակ եք և այդ արգելքը շատ տեղին է, բայց ոչ ոք բարոյական իրավունք չունի աշխատակցի հետ վարվել այնպես, ինչպես օրենքով արգելված է, և այն էլ այն աշխատակիցների հետ, որոնք թե պատերազմի և թե COVID-ի ժամանակ առանց հանգստի աշխատել են և աշխատում են։ Ներկապահին ազատված քույրերի փոխարեն նոր աշխատույթ չեն ընդունել և ստիպված են առանց հանգստի և առանց վերելակից օգտվելու աշխատել թքած ունենալով աշխատակցի ի վիճակի չլինելու վրա։ Խնդրում եմ նաև հատուկ քննություն անցկացնել համապատասխան մարմինների հետ համագործակցելով պարզելու նպատակով, թե ինչ կոռուպցիոն ռիսկեր կան տվյալ հաստատություններում, որտեղ վերնախավ կոչվածը բարեկամ կամ բարեկամի բարեկամ է։ Այս նույն բժշկական կենտրոնում ընտրություններից առաջ երկար ժամանակ ԲԿ-ում գտնվող հիվանդներից անձնագրեր են պահանջել և արգելել որևէ մեկին դուրս գրել, մինչև ընտրությունները անցնեն և իրենց պաշտելի քոչարյանը անհրաժեշտ ձայները ստանա։ Այս ընթացքում բոլոր անհիմն ազատված աշխատակիցները պատրաստ են մինչև անգամ Նիկոլ Փաշինյանին դիմելու և կարծում եմ անպայման կդիմեն աշխատակցի հետ, հարկավոր է խիստ լինել, բայց էթիկայի կանոնները պահելով, իսկ տվյալ մարդիկ կարծում եմ դեռ մտովի նախկինում են գտնվում և անպատժելության ազդեցության ներքո և խուսափում են ներկայի հետ համակերպվել և քայլանել դեպի ապագա։ Փայլակորոսյանը իր Facebook-յան էջում գրել է. 28 տարի մինչև օրս Ադրբեջանը իր 7 շրջաններից տեղահանվածներին հատուկ հատկացված տեղում վրանների տակ է պահում, իսկ Ղարաբաղցիները 28 տարի շարունակ ռեստորաններում ու հարսանյաց սրահներում խոզի քյաբաբը բերաններին Ղարաբաղի ու լավ տղա Ղարաբաղցու մասին հորինված երգեր էին երգում, իսկ այսօր Երևանի մայթերին պառկած կենտրոնում բնակարան են պահանջում։ Այն դեպքում, երբ ամբողջ կենտրոնի նորակառույց բնակարանները բարբարոս ցողատեսակինն է, ավելին, նրանք երկու ամբաստանյալների թողտվությամբ երկիրը վերածել էին մեծ գաղութի, իսկ գեղցի բարբարոսներն իրենց համարում էին արիստոկրատներ, նրանց հատուկ դասի տղաները նույնիսկ իրենց հարսնացուներին էին ընտրում Երևանից։ Ազգային ժողովի խունտան լավ կլինի այս հարցը որպես ռազմավարություն մցնի ազգային ժողով և բոլոր տեղահանվածների համար Ստեփանակերտի մատույցներում վրաններ տեղադրելու տեղ հատկացնի և որպես շատ ազգասեր ազգապատգամավորների որոշ ժամանակ ապրեն մեր հայրենակից տեղահանվածների հետ։ Համոզված եմ, դաշնակցական երգերը միախառնվելով լավ տղա Ղարաբաղցու երգերի հետ բոլորին էլ ավելի կոգեշնչի։ Խնդրում եմ մեր կառավարությանը և Արցախի կառավարությանը, որ իրենք էլ օժանդակեն այս հայրենանվեր գործին։ Մենք ժողովուրդն է Տերը մեր երկրի։